կարծում լուրջ բժիշկը, որ անընդհատ զբաղված է, որի պահանջարկը անընդհատ կա, նա կարողնա կուսակցական գործունեություն ծավալել։ Գիտեք, անգամ հասարակական գործունեությունը ծանրաբեռնվածություն է, լուրջ չասենք ծանրաբեռնված բժշկի համար եւ պահանջված բժշկի համար։ Կարծում եմ, որ նաև Հիպոկրատի մենք երթում ենք տալի, որտեղ նաև նշվում է, որ մենք կրոնական ռասայական եւ այլ պարտավորվածությունների դեպքում չունենք պարտավորվածություն չբուժելու, անգամ եթե թշնամին լինի, դու բժիշկ ես, պարտավոր ես բուժես։ Սակայն այսօրվա իրավիճակը այնպիսին է, որ որոշները իրենց հաջողությունները տեսնում են նաև քաղաքական խողովակներով, դա անձնական որոշում է եւ սահմանադրությամբ ամրագրված, մենք ոչինչ չենք կարող ասենք կամ խորհուրդ տանք։ Սակայն երիտասարդ բժշկի համար կարծում եմ ամենակարևորը մասնագիտական առաջընթացն է, նոր գիտելիքների ձեռքբերում։ Ես վստահ եմ, որ եթե երիտասարդ տարիքում կարողանան այդ հմտությունները ձեռք բերել եւ դառնալ պահանջված, միգուցե միջին տարիքից հետո նաեւ քաղաքական որոշակի գործընթացներով կարողանան զբաղվել թույլ տվյալ ժամանակ։ Իսկ եթե ասեմ, թե ձեր բոլոր գաղափարները կիրագործենք, եթե դառնաք հանրապետական։ Հանկերծ ասած, ես նման առաջարկ չեմ ստացել, չեմ էլ մտածել։ Ես չեմ կարծում, թե մեր գաղափարների իրականացման համար իմ առաջ ինչ-որ մեկը նման պայման կդնի, որ ես քաղաքական կուսակցության անդամ դառնամ։ Ես նշեցի, ես անկուսակցական եմ եւ տենց ինձ ավելի հարմար է։ Այսինքն ճիշտ կլինի, որ բժիշկներից հեռու մնան։ Կարծում եմ, քաղաքականությունը եւ բժիշկները որոշակիորեն անհամադրելի են։ Բուժող բժիշկների մասին ախոսքը, կազմակերպիչների մասին բնականաբար իրենք քաղաքականության մեջ կան առողջապահական քաղաքականության մասով։ Նորացեցիք, որ դուք